Երևանի պետական համալսարանը ներկայացնում է։ Սանգվացային լրատվության միջոցներն իրենց բնորոշ առանձնատկությամբ ամենահայزور գործիքներից են հասարակական կարծիք ձևավորելու համար։ Բարև ձեզ։ Եթերում գիտակն է հիմնականում հերոստայեթերից դժգոհորները այդ նույն հերոստայեթերesque բաղողներն են ես այդ լարաթոմջոցների նմանեցնում եմ խոհարարին որը է... Պատրաստումը ճաշատեսակ եւ ասմետը չի գուզում մի գերել։ Որքանով են այսօր լրատվամիջոցները զբաղված քաղաքացու կերպարի կերտմամբ։ Կայս պետք է նկատի ունենալ, որ լրատվամիջոցը ունի հզոր миսիա առաքելություն, ոչ թե պահանջարք բավարարելու, այլ նաեւ արժեքներ ձևորելու, պահանջարք ձևավորելու։ Այդ խնդիրը մի գուցե ավելի շուտ գլուցի սպարողը ոչ թե հերոստան գերույց։ Կա նաեւ մի կար ավելի ճիշտ մի բաց մնացած բնագավառ, որը մասնագիտական էթիկայի վոլորտն է։ ԶԼՄ-ների չկատարվող կամ հատ կատարված ֆունկցիաները իրենց վրա են վերցնում այլ ինստիտուտներ կամ կառույցներ։ Այսօր մեր թաղավարում հյուր են գալել են քաղաքական գիտությունների տեխնացու Հովանես Հովանեսյանին, փիլիսոփայական գիտությունների տեխնացու Մովսես Դեմիրճյանին եւ քաղաքական գիտությունների տեխնացու Նարեկ Գալստյանին։ ինչ բն թեմային անդրադառնալը պարոն Հովանեսյան կուզենայի որpieceի մենք քննարկենք այն խնդիրը արդյոք այսօր զանգվածային լրատվության միջոցները կատարում են իրենց առակելությունը այն է ձևավորում են հասարակական կարծիք դուք շատ լավ բնութագրեցիք որ զանգվածային լրատվամյուսները ամեն մի քաղաքացիական հասարակության ժողովրդավարության կարևորագույն բաղադրիչն են եւ իհարկե ունեն գործառույթների մի հսկա համակարգ միջակայք, որը այսօր ինչ որ չափով իրականացվում է, բայց շատ հաջողել կան սայթակումներ։ Խոսքը վերաբերում է ոչ միայն լրատվականին, այլև քարոզչական դաս իրակչական, ոչ զ վերաբերում է նա ժամամսի կազմակերպման խնդիրներին, իմ տվյալներով արտադարձության նախարարությունում գրանցված են 1200 լրատվամիջոցներ Հայաստանում։ Նրանցից մի քանի տասնյակը հռոստան գերություններ են ավելի շատ են ռադիոն գերությունները մամուլի օրգանները եւ խոսքի ազատության առումով կարծեք թե դրամագործությունը ճոճանակի երբեմն հակառակ եզրի հետ տեղաշարժվելու գործոնի հետ առիթ ունենք շփվելու որովհետեւ այսօր որ արդեն խոսում են երբեմն խոսքի չարաշահման դեպքերից mm -hmm. որի իրողությունը ըստեր ու անիման չեն այդպիսի զրույցներն ու խոսակցություններ այլ տեսակ է դա այդ դեպքում ներողություն եմ ունենում ամեն դեպքում հասարակական կարծիք ձևավորող օղակներ էին անցել այս ժամանակաշրջան այսօր ինչ իրավիճակում ենք դե ք այսօր հասարակական կարծիքի ձևավորման կարծում եմ այդ աղբյուրները, սկզբնաղբյուրները լրատվամիջոցներից բացի կամ ավանդական, այսպես ազաս լրատվամիջոցներից բացի գործում ենք ինտերնետի վաղականին արագթափով զարգացմանըք ինչքան էլ որ դժգոհ ենք, միևնույն է կյանք իրեն ներդելադրում եւ ինտերնետը ստացվում է հասանելի լինել մեр շատ ու շատ ընտանիքների, շատ քաղաքացիների դերբեր մամուլի ներություն մշակույթի արվեստի գրականության եւ դրանք ոնց որ թե որոշ տեղատվություն են ապրում, բայց սրանք էլ հասարակական կարծիքի ձևավորման լուրջ միջոցներ են։ Ինչեմ ասում հրապարակային քննարկումները, միտինգների ժամանակ, շարժումները եւ այլն, այս բոլորը բդքե դաշտում դիտարկել, որը պիսի համակարքային լինի վերმოտացումը։ Իսկ հանային քարտիքի ձևավորման առումով անշուշտ մեծ նշանակությունն են լրացվող միջոցները, եւ այսօր այդ խնդիրը կարծում եմ որ կատարում են, այլ բան է։ Լավ են կատարում, թե վատ են կատարում, այդ մասին դուք է արժի խոսել։ Այո, ես կուզենամ այստեղից անցում կատարել, պարոն Դեմիրջյան։ Զանգվածային լրատվության միջոցները, հասարակական կարծիք ստեղծելով հանդերտ, վստահության որոշակի մտնոլորտ է ձևավորվում որտեղ մարդը նայում է տեղեկատվությանը, կարդում է, դիտում է, լսում է, վստահում է արդյոք նա զանգվածային լրատվական միջոցներով հնչող յուրականチュր տեղեկատվությանը։ Այստեղ երկու դիտարկում պետք է անել՝ նախ արդյոք հասարակական կարծիք, որը պես այդպիսին գոյություն ունի, այսինքն մեծամասնության կարծիք որով է քննդրի վերաբերան։ Կարծում եմ, որ նույնիսկ սոցիոլոգներից բոլինեն մարտիկովք երկեքը ասեն որ հասարակական կարծիք որպես այդտիսին որպես մեծամասնության կարծիք գույություն ունի եւ օրինակ եթե որևէ հարց դնեք հասարակական քննարկման ենթադրենք մահապատիժ լինի թե չլինի կամ խաղատներ պետք է լինեն թե չէ այդ կարծիքը կտրոհվի 3 4 7 8 տարբեր տեսակետների իրավաբանները մի բան ասեն տնտեսագետները մի բան հոգեվարականները մի բան ուսանողները մի բան եւ կլինեն մարտիկովք երկեքը կարծիք չեն հայտնի այս իմաստով միգուցե փոխվում է, է որոշ աղումով լրատվամիջոցի այդ գործողույթը ոչ թե ձևավորել հասարակական կարծիք, այլ լսելի դարձնել որոշակի խմբերի կարծիքը, սա այլ գործողույթ է։ Ամեն դեպքում այսօր զանգվածային լրատվական միջոցներից կարծես թե առաջնային դերում է մնում հերոստատեսությունը, որովհետև Ասդեցյան առումով եւ տեղեկատվությունը տեղ, տեղ հասցնելու առումով հերոստատեսությունը իր դերն ու տեղը նշանակությունը պահպանում է։ Եվ այսօր մենք տեսնում ենք եթերում ավելի շատ ժամանցային հաղորդումների գերբեռնվածություն։ Ինչի՞ սա կարող է ել, կամ ինչպե՞ս եք դուք վերաբերվում սրան։ Այս հարցում կարծում եմ մեղադրել հรัฐասանկերություններին, այնքան է լartifactIdացված չի լինի, որտեվ նրանք տնտեսվարով սուբյեկտներ են ցույցադրում են այն ինչ վաճառվում է այստեղ կարևոր դեր ունի սպարոգը եւ առասրակ զանգվածային լրատվամիջոցներում պետք չի սպարոգին դիտարկել որպես զուտ օբյեկտ։ ը նայ նա լայն իմաստով վճառում այն եթերի համար, այն թերթի համար, ինտերնետի համար, որը դիտում է եւ նայլ բավականին մեծ ազդեցություն ունի իրեն հասանելի ինֆորմացիայի վրա։ բնականաբար եթե չլինեն նայողները այս մենք պետք է չողանանք որ հերոստատեսությունը ունի գործառույթներ դաստիրակտական, քարոշտական գործառույթներ եւ այս առումով նաեւ հերոստատեսությունը ինքը պետք է կրթի հասարակությունը հասկանալի այդ տեսակետը եւ այդ տեսակիտը ընդունելի է բայց մյուս կողմից եթե նայեք ապա այդ այսպես կոչված անորակ հաղորդումներ պատրաստող եւ ցուցադրող մարտիկ միշտ ես կարող են ասել չեք ուզում ի նայեք սա փաստարկ է որի դեմ հակափաստարգ ներելը կարծում եմ մի քիչ դժվար կլինի, որովհետև նրանք կասեն դուք եք սպառողը եւ մի սպառեք այդ ինֆորմացիան փոխեկալիքը։ Այլ բանը որ մենք վերագրենք լրատվամիջոցների ֆունկցիաներ եւ պարտադրի պետությունը այդ ֆունկցիաները, այդ ճանապարով միգուցե խնդիրը լուծվի, բայց այսօր այդ փաստարգը իրենք ունեն։ Դե այդ այդ փաստարգի դեմ կարելի առարկել։ Ես այդ լրատվամիջոցների նմանեցնում եմ ինքն խոհարարին, որը Պատրաստումը ճաշատեսակ եւ ասմետը չէք ուզում մի քերեք, բայց պատվիրողը հասարակությունն է ի վերջո, հատկապես երբ խոսքը վերաբերում է հանրային հերոստա տեսությանը լրատվամիջոցներին էլ էլ մենք լուրջ խնդիր ունենք։ Ես կարծում եմ խնդիրը իհարկե շուկան պետք է հաշվառնի, պարոն Դեմերչյան, դա էլ ճիշտ է, բայց պետք է նկատի ունենալ, որ լրատվամիջոցը ունի հզոր миսիա առաքելություն, ոչ միայն պահանջարկ բավարարելու, այլ նաև արժեքներ ձևավորելու, պահանջարկ ձևավորելու։ Այսա է կայացածության çapանիշը։ Այլապես փողոցում ձևավորող պահանջարկը ամեն մի երկրորդական լրատվամիջոցը կարող է բավարարել։ Խնդիրն այն է, ինչքանով կարող ենա ազդել առաջացման։ Բարոն գալստյան։ Պետություն հասարակություն, պետություն զանգվացային լրատվության միջոցներ։ Այս օղակում փոխըմբռնման ճկնաժամ տեսնու՞մ եք։ Ճկնաժամ չի ասի, խնդիրը վերաբերում է հետեւյալին, որ զանգվացային լրատվամիջոցներ ասելով մենք պետք է դիտարկենք ամբողջ սเปկտրը ժալդեփ կոմ և հերոստատեսությունն է եւ ավանդական մամուլը եւ ռադիոն եւ իհարկե այսօր արդեն առաջատար տեղերում գտնվող համացանցային ինտերնետային լրատվությունը լրադ, այս տեսանկյունից կոնկրետ հասարակության մեջ արկա տեսակետների ներկայացման առումով կարծում եմ ամեն բազմակարծ բազմակարծային լրատվամիջոցը դարձել ինտերնետ, է ինտերնետը եւ դրա միջոցով ամենատարբեր սոցիալական խմբերի ներկայացուիչներ կարողանում են իրենց տեսակետը ներկայացնել։ Ինչ վերաբերմ է կոնկրետ այն կապին արդյոք նրանց միջև պետական, ավելի շուտ պետական իշխանության եւ հասարակության միջև, որքանով կա կապ ազլմների միջոցով, այս հաղորդակցման շրջանառակներում կարծում եմ կա խնդիր։ Խնդիրը նաեւ կայանում է նրանում, որ դիչ առաջ այս արժեքային բաղադրիչի մասն ենք խոսում ենք լրատվամիջոցների կարևորագույն ֆունկցիաներից մեկը ոչ միայն լրատվություն դրամադրելն, այլ նաև դաստիարակչական այդ ֆունկցիան, որքանով են այսօր լրատվամիջոցները զբաղված քաղաքացու կերպարի կերտմամբ, որքանով է նրանք լավ իրականացնում դա այստեղ կարծում եմ որ իսկապես խնդիր կա եւ դա ինչ որտեղ նաեւ մշակույթի խնդիր այսինք է այսինքն հերատվական դաշտում ինչ որ մի մեշակույտ պետք է ձևավորվի որ նրանք նաեւ շեշտադրում կատարեն հենց քաղաքացիքերի բարեկերտմանը քաղաքացին իր իրավունքներով եւ պարտականություններով սա կարեւոր խնդիր է Ա, մյուս կողմից նաեւ պետությունը ինքը պետք է Որոշակյորեն շահագրգռված լինի որպեսզի իրենք լրատվամիջոցները այդ գործառույթը իրականացնեն, հատուկ ծրագրեր պատրաստելով, այսինքն հաղորդումներ իրականացնելով, նաև որոշակյորեն կապ ստեղծելով պարբերական կապ իշխանության առանձին ներկայացուցիչների եւ հասարակության ներկայացուցիչների միջև, ասենք թե կո սենց ուղիղ եթերներ կազմակերպելով կամ ավելելային քննարկումներ։ Այստեղ դերակատարները մեկը չի կամ միայն հասարակություն եւ լրատվամիջոցները չեն, իրոք նաեւ պետությունն է բայց ավելի մասնագիտական հասարակական գործակալություններն են որոնք լրատվամիջոցներին են ներկայացնում սպառողի շահերն են ներկայացնում այսինքն խաղացողների դաշտը բավականին լայն է եւ պատվերի ձևավորումը կամ հասարակական պատվերի հնչեցումը նաեվսիկ քննարկումներն են որ լրատվամիջոցների ներկայացները կամ սպառողների միությունը կարող են ներկայացնել որոշակի տեսակետներ, պահանջներ վերջին օրերի ընթացքում մի քննարկումել նեղ քննարկում ոչ հերոստատեսային տեղ յունեցավ գովազդի հետ կապված, որտեղ լրատվամիջոցները վերջին դերը չեն խաղում։ Եվ ես պառոխների միության առաջարկեցի՝ սակայն օկտագորցելով քրեական օրենսգրքի գովազդի մասին օրենքում եղած հնարավորությունները դա տիտալ անբարեխիղճ գովազդատուներին եւ նրանց աջակցողներին։ Մենակ հրճակում են, որ գազի կատسان ունի 110% օգտակար գործողության գործակից։ Ակնհայտ ցույցը դա միման լինել չի կարող։ Դա նշանակում է հավերժական շարժիչը այդնա գործել են միմանը ավելին, այսինքն դա ինչոր գազ տեղծում, եժներսից, է ստեղծում ինքիշ ներսից եւ դրանով կարող ենք մնակության դել մտակարալել։ Այսպիսի իրողություններ կան, որոնք ոչ բարոյական են, իրավականը դեռ մի կողմ թողնենք, բայց քննարկումները հենց ձևավորում են այդ պահանջարկը, իսկ որ այդպիսի պահանջարկը արդեն իսկ নেգատիվ է։ Մի բան է Ձեր թุลտվությամբ անցգծեմ, ես սկզբում ասացի, որ քանակապես աճեցին մեր լրատվամիջոցները, սա լավ է, սա ճերկ բերում է, բայց ամեն մի քանակական աճ ցավոկ ուղեկցվում է հաջող որակական մակարդակի անկումով։ Այդ իրողությունը նույնպես մենք տ երկերաշտություն, անճաշակ հումոր, երբեմն սպառելով հումորի հնարավորությունները դիմում են նաև գրեկաբանությունների, քնադատության դասական հնարավոցները սպառելով ծղերտոցների, որը իրենց ծայնը լսելի լինի եւ դրանով երբեմն լրատվամիջոցը ինքն իրեն վնասում է։ Բայց այ այս էթ պսիխիկ հնարկումները, նայում նրանց ներկայացուցիների սրտացած մասնակցությամբ, վստահ են որ իրավիճակի վերջը փոխելու։ Այս արգումով պարոն դեմերջյան, այ հայ հասարակությունը Խաղաղաքացիական հասարակության ձևավորման ճանապարհին ի՞նչ խնդիրներ ունի զանգվածային լրատվության միջոցների այդ փոխարաբերության տեսանկյունից Հայաստանում գաղտնիք չի որ Հայաստանում ինֆորմացիան շատ ավելի արագ փոխանցվում է ցանոթ բարեկամ շղթայով, քան եւ միգուցե այդ ինֆորմացիան ավելի շատ են վստահում։ Սա նաեւ հենց ԶԼՄ-ների այդ ճկնաժամի վկայությունն է։ Ամեն ինչ անել, իրավական մակարդակում, արժեքների ձևորման կアダքում նաեւ սպառողին ձևավորելու ջանապարով, որովհետեւ ԶԼՄները որպես սոցիալական ինստիտուտ կայանան, դա շատ կարևոր է եւ շատ աղդիական խնդիր է այսօր։ Այի, ինչ կարող ենք անել, պարոն Հովանսյան, որ զանգվածային լրատվության միջոցների դերը բարձրանա, չորրորդ իշխանության իրենց տեղում մնան, Ա, ինչ քայլեր պետք է անեն։ Դա հասարակական նախաձեռնություն պետք է լինի, քաղմից աջակցություն պետք է լինի։ Որ կողմից պետք է մտենանք այս հենցին։ Ինչ ես ում է դա նախիվ առաջ պետք է մտահոգի լրատվամիջոցների ներկայացուցիչներին։ Իրանք պետք է իրենց խոսքի կշռը, իրենց մատուցած ինֆորմացիայի արժանահավատության մասին նախիվ առաջ մտահոգվեն։ Եվ դրանից հետո նոր կարող ենք նայվ որոշակի պահանջալք, պահանջներ ներկայացնել պետությանը, կուսակցություններին, ոչ կարող առանց կազմակերպությունների դաշտին, որտեղ գիտեք, կոպիտ է գուցե նայվելի հնչում, բայց դա ճշմարտություն աստվածաշնչյան, որ խեղդվումների բերկության գործ իրենց ձերկերում է, եթե նրանք այդ խնդրին ուշադիր չլնեն, այդ պրոցեսը փակ շղթայի սկզբունքով անընդհատ քորանը բայց ես նկատում եմ որ լրացվամ միջոցներ ոչ մի լրացվամ միջոցների ներկայացուցի ներ անգամ դերասանները որոնք տարբեր սերիալներում նկարահանվում են եւ այլն նկատում են իրենք էլ այդ խնդիրները բարձրպես ժամանակ ներկել voraki massin մտածել եւ որոշակի ֆիլտրեր ոչ չե զուրային աստու վիհարքի հետ գնալ պետք չէ բայց որոշակի ղեղարվեստական մակարդակի բովանդակային մակարդակի ֆիլտրերներ դնել դուք ճիշտ նկատեցիք ցանրաբեռնված են ժամանցային ծրագրերով բայց արդյոք դրանք ունեն որևէ դաստիրակչական 리սկ ինչ որ մի ուսուցողական նպատակ ինչ որ մի մեսիջ տալիս են թե չեն տալիս ես կարծում եմ շատ այդպես դատ դատարկ ծրագրեր ունենք որոնք ոչի որ բանել չեն տալիս սուղակի եթերի թանկ ժամանակը լծում են խոտանով որ ամեն մի բակային խաղի ընթացքում երեխեն կարող են կազմակերպել։ Այսրանց մասին պետք է մտածել եւ պետք է նաեւ մտածել, այո, ազգային արժեքների խարոշչության, դրանց խորացման վրա։ Այլապես այսուր եթե սոցիոլոգիական հարց ու ցնենք, թե անցկասնենք, թե մեր պատանիների, ղարմանույների օրինակ հերոսը ո՞րն է, ո՞րին ուզում են նրանք նմանվել։ Ես էստեղ վախենում եմ, որ շատ սահմրկեցուցիչ տեսարաններ կարող ենի հայտկապ։ նակարքավորման շնորհիվ կարող ենք քաղաքացիական պատասխանատվությունը մեծացնել։ Զիրո゚ առանդառնամ նայե այդ հարցին, բայց ես կուզենայի հավելել ամեն դերերի մեկնաբանությանը սերիալների մասին շատ է խոսվում, չստացվի տպավորություն թե մենք դեպում ենք սերիալներին։ Ամենևին դրանք անراجեշ դեն այսօր եւ այսօրվա հերոստարտա դրանքի մեջ իրենց ուրույն տեղ ունեն։ Խնդիրն այն է, թե դրանով դրանով ինչ խնդիր են լույսում, ինչ մեսիջ են ուղում հասարակությանը։ Մենք ժամանակին հիշում ենք, որ ը զգովին դիտում ենք Ստերկուհի Իզաուրա Հերոստա ֆիլմը էմպաթիա یې վենք լցվում հուզվում կամ զայրանում դե թերոսների այդ միասին եթե չեն հալած բայց լավին դաբնի թագրա կաներ որովհետեւ իսկալ լույս կարմիքանի ժամ էլեկտրականություն եւ մենք Փորձում ենք այդ ժամանակը լցնել։ Նայev, բայց բարև ապտեմբեր այսօր ունենք հանրնական արտադր արտադրական հզորություններ եւ արտադրություն, այսպես ասած, հերոստատեսային։ Խնդիրը նորից էլի դրանց ворակի վրա աշխատելն է։ Պետք է գալ այդ դիտակությանը եւ մենք լարագրողների մասին ենք խոսում, բայց գիտեք, սցենարիստը, ռեժիսորը, մյուսները եւս պետք է ուշադրություն դարձնեն այս խնդրի վրա որովհետև ես որպես համալսարանական մի քիչ վիրավորված եմ զգում երբ որ համալսարանը հերոստասերիալում ներկայացվում է որպես բամբասանկների մեկը մյուսի ըստ ուրեմն գիրուհուն է փացունում մեկը մյուսի մեկ ըստի մի միջավայր, որը համոզուած է ոնց որտե 10-րդական կամ 100-րդական առնչություն էլ ունի կամ դասախոսի կերպարը ներկայանում է որպես վերջ վերջածած կաշառակերի կերպար։ Չի գալի վարկաբեկել այն արժեքները, որոնք կոչված են արժեքներ ստեղծելու։ Կա այդ երևույթը։ Իհարկե պետք է պետ դրա համար կա օրենք, կա քրայական օրենսգիրք եւ այլն, բայց հերոստատեսության պես էսի թյուր պատկերացում ստեղծել։ Գիտեք այն մարտիկ ովքեր որ ունեն սոցիալական արժեհամակարգի իմունիտետ, հասունացած մեր ցերندակիցներ, իրենց համար դա վտանգավոր չի բայց այս երունը որ դեռես չունի իմունիտետ եւ արյեկների դիպական արյեկների անատականացման պրոցեսում է գտնում յուրացման սրանից համար գիտեք այդ բարիերը չկա եւ ամենից ընդեղ արձանագրվում է որպես իրողություն եւ մեծ ջանքեր են պետք գտագայում այդ խնդիրները շտկելու համար Ինչ վերաբերում է ինքնակառկտ որմանը, ես ժամանակ բաղական երկար խորելով այս խարտիայի մշակումից առաջ էլ դրա ընթացքում էլ թե ի վերջո այն առանցքային ողակական գիծը զանգվածային լրատվամիջոցի ներկայացություն չի, որը կարող է լնել, որի շորժ կարող է ծառի աղարտը եւս ձևավորել, կամ ես երակայացություն, որ դա պետք է լինի հարոյական պատասխանատվությունը սեփական գործնեայության սոցիալական հետևանքների նկատմամբ։ Եթե որ սա կա, այն մնացածը՝ ճշտախոսությունը, ձերբարության ծածկայտումը, ճիշտ արժեքների մատուցումը, քրեկաբանությունների, այս ամենը դրանից ածանցյալ են։ Եթե այդ պատասխանատվությունը մարտզցгай իր գործի մեջ, եւ սա գուցե ոչ միայն լրագրողի եւ վերաբերում, այլ նաեւ նախիվ առաջ լրատվամիջոցի ներկայացուցիչին, որովհետեւ նա այդ հضور զենք ունի։ Ինչքան էլ որ դերа գնա ատենք լրատվամիջոցների դերը այսօր դրանք շատ հզոր միջոց են եւ հանրային քարտիքի ձևավորման եւ արժի համակարգի ձևավորման առումով մնացած խնդիրները քարքաորեն իսկ այդ կապակցությամ քննարկումները պետք են եւ տեղին էլ էլ հույն բանաստեղծի նշանավոր դրույթը հիշել թե ճահել է ես ու լեզու սամվարս չեր հասնում բասկի սուժին զորավոր բայց երբ ծերացավ, ասում է հասկացավ որ խոսքն է որոշում գործերը բոլոր։ Խոսքը չպետք է վարկաբեկել կամ արժե զերկել, բայց նույնը պետք է հասկանալ, որ այդ խոսքով շատ ու շատ խնդիրներ են լուծվում աշխարում։ Շնորհակալություն։ Կարտում եմ հինձ այս մտքով էլ մենք պետք է ավարտենք, որովհետև իսկապես զանգվածային լրատվական միջոցները այն հզոր զենքն է, որը հնարավորություն է ստեղծում հասարակական կարծիք ձևավորելը։ Եթերում գիտակներ։ Հաջողություն։